Չէ՞ որ կարելի է այդ գյուղի այդ լարվածությունը, այդ զենքը մտնել եւ մասսայական այսպես զինաթափել, ման գալ, գտնել, ցույց տալ, այ նման միջոցառումներ չպետք է լինեն։ Լավ էլի, Պետրոս։ Լավ էլի, Պետրոս։ Այսինքն հիմա այս մարդիկ, իրավապահները, պիտի ընդդիմադիր գործիչներին թողնեն, էդան ընկնեն, հանցագործների բացահայտեն, սրբազաններին պիտի թողնեն, կաթողիկոսին պիտի թողնեն, էդան ինչ-որ ապօրինի զենք գտնեն, էդան ինչ-որ թմրանյութ գտնեն, հա։ Վա թմրանյութն է, զենքն է լո մոտ է, սա ԿՊ-ական։ Ինչ էդան էլի ԿՊ-ական, հենա տեսան, պատահական գնացին, խեշ Նարեկ Մկրտչյանի աղբորը թմրանյութով, ապօրինի զենքով, էդան ուրիշ մեկին է, էն Լյուդվիգին բռնեն, էն իրանց նախկին քաղաքապետին, են իրանց թեկնածուին, հա։ Բնա էր հանցանքի մասնակից եղել, վիրավորում է ստացել, գնան է մեկին բռնեն, դա լավ էլի փող, բանդիմադիրներ արա։ Բա այս մարդկանց հիմնական գոր, օրինակ, ոստիկանության, քրեական ոստիկանության գլխավոր վարչության պետ, ոստիկանության պետ եղել Վարդան Վարդան, այդպես ընդդիմադիր հանրահավաք եղել է, որ նրան դե չլին։